Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայաններու հերթական թողարկումը փարեցուցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենաերիտասարդ կամավորը Ալեքսանդր Նազարյան։ Եղիշե գիրագության հակադարձած է փակ ներգացուցիչ է։ Ինչպես երիտուրքերը, Ալիև նույնպես ադելություն գդարած է հայրու նկատմամբ։ Չիլիի պատգամավորներու բալադը 24 ապրիլ հայտարարած է հայրու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին ասկային հոր։ Բրյուսելի մեջ հարկած են հայրու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այսօր մեր մտքերը Հունաստանի և ողջ աշխարհի հայրու հետ են Նիկոս Թենջյաս։ Քեզ համար շալ։ 2024-ի 24 ապրիլ Ֆրանսիա-Դրանգյան քաղաքին մեջ նախագահ Արմենակ Աբրահամյան հանձնած է պատգամավորության մանդատ Ալեքսանդր Նազարյանին։ Հիշեցնենք, որ Ալեքսանդր Նազարյանը հանդիսանա Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդային ամենայն երիտասարդ պատգամավորը, ան 19 տարեկան է։ Միդիև մագը երբևէ չեն վճռած, որ Հայաստան փռնազարդած է Արցախը Եղիշե գիրագության հակադարձած է փակ վնեգացուցչին։ Արտադրության միջազգային թատանը քննեց փակվի հայստան դեմ Երևանի։ Արևելյան Հայաստանի ներգրավուցիչ Եղիշե գիրագության ընթացածի Արևելյան Հայաստանի կողմն ադրբեջանական տարածքին իբրև փռնազարդումը հերքելու վերաբերյալ իր հայտարարությունը փակվի ընչացուցած քննադատությանը։ Փակվի ներգրավուցիչը բնդեց, թե Արևելյան Հայաստանը կհերքի իր կողմը ներխուժումը և փռնազարդման վերաբերյալ միջազգային հանրության ճնշող արձագանքը, որը վերջինս կմերժի ինքնորոշման մասին Հայաստանի կողմից սեփական շահերը սպասարկելու համար մոգոնած պատրանքը։ Փակուն մեծապես կընդգծեց մարդիրավունքների եվրոպական թատանի վճիռը, որը համաձայն Հայաստանի եվրոպական համաձայնագրի առաջին մասով ունեցած է իրավազորություն Արցախի նկատմամբ։ Փակուն սակայն աշխատության կմատնային փաստը, որ թատանին կողմը իրավազորության որոշումը թատանի նախատեպին պրակտիկային համաձայն չի գնար հավասարեցվելու միջազգային խախտման համար պետության պատասխանատվության հարցնակրման չափանիշին, ըստ միջազգային իրավական հարցերով Արևելյան Հայաստանի ներգրավուցիչը։ Գիրագոյան հստակեցուց, որ եվրոպական թատանը երբևէ չի վճռած, որ Հայաստանը փռնազացված է Արցախը և նույնակալի է ստիլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերու մասին, որոնք վերաբերեն Արցախի հակամարտության և որոնք թյուր ներգրավեցան փակվի ներգրավուցիչի և փաստաբաներու կողմեն։ Անվտանգության խորհուրդը Հայաստանին գոչեր աշխարհագրել և կորցրել իր ազդեցությունը ապահովելու Արցախի հայրու կողմեն նորմերուն կատարումը, բայց երբևէ չի նշած, որ Հայաստանը օկուպանտ պետություն է, առավել ևս ագրեսոր, այլ փոխարեն անցած է դեղի հայկական ուժերուն, գոչնելով հակամարտող կողմերուն անմիջապես վերսկսել փանակցությունները հանուն հակամարտության լուծման Միսկի խումբի խաղաղության գործընթացի շրջանակը։ Հենց այդպես սալ վարված են Հայաստանի և Արցախի իշխանությունները Փակունի հակառակ, ինչպես ասած է նախագահ Ալիև, միակողմանիորեն որոշած է, որ պատերազմը խուսափելի է, Միսկի խումբը մահացած է։ Նախագահ Ալիևի խոսքով հենց Փակուն է սկսած Ղարաբաղյան երկրորդ պատերազմը, ինչը փակվի ներգրավուցիչը երբեք չփորձեց հերքել, պարզապանեց Գիրագոսյան։ Միջազգային հայտնի Newsweek պարբերականը հայրու դեմ իրականացված ցեղասպանության հայուներոց օրերի հիշատակին համատեքստի մեր ծավալուն հոդվածով հանդարտած է փակվի հայադիած քաղաքականությանը։ Հոդվածին հեղինակը դոկտոր Էլիզա ֆոն Ջոդենֆորջեին է, Ֆիլադելֆիայի մեջ տեղակայված Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի կորցադիր տնօրենը։ Էլիզա ֆոն Ջոդենֆորջեին իր հոդվածի մեջ մասնավորապես նշած է, որ անցյալ տարվա սեպտեմբերին ամառասի վանքը քրիստոնեական հանագույն գրոնական համալիները 1-ը և հայ առաքելական եկեղեցին սրբավայրը քրավեց Փակվի կողմեն, որը փանակը ներխուժեց Արցախի ինքնակառավարվող հայկական անգլավ, որը լանդրային հայտնի է որպես Արցախ։ Հարցակումը խախտեց 2020-ի համաձայնագիրը Հայաստանի, Փակվի և Ռուսաստանի միջև, որը վերջերս պատերազմին և ստիպեց խոճապի մատնված 120 000 հայերուն փախչել անգլավեն։ Քաղթը, որը վերջերս հայերու քրեթե 4000-ամյա շարունակական երկայությանը և աշխարհի ամենահին քրիստոնեական համայնքները մեկին զրկեց իր բնորանեն, վերջին ժամանակներով ցեղասպանությունները ներ։ Ողբերգությունը, որը Օսմանյան թուրքերու կողմեն հայ ցեղասպանության մեկնարկեն 100-ին դարի անցյալացությունները, որը կնշվի ամբողջ աշխարհի մեջ 24 ապրիլ հայրենիքի ենթարկվին հարձակման։ Հոդվածի շարունակությունը կնարկարծվեր Ստամնիա TV-ի ցանկը։ Չիլիի պատգամավորներու պալատը հավանություն է տված յուրաքանչյուր դարվա 24 ապրիլ հայրու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակի ազգային նոր հայտարարելու նախագիծին։ Այսօր մասին գայթնի Դիարո Արմենիան նշելով, որ փանաձևը ներկայացված է պատգամավոր Քրիստիան Արայան, Չիլիի Հայաստան խորհրդանական բարեկամության խումբի նախագահը, ով մարտին հանդիպած է Հարավային Ամերիկյան հայկական ազգային խորհրդի ներկայացուցիչներու Հակոբ Տապակյանի և Արամ Մուրադյանին հետ։
Հենց այսօրվա նման օր մը 109 տարի առաջ սկսավ հայ քրիստոնյա ժողովրդին փնաջնջումը։ Ավելի քան 1.5 միլիոն մարդ ծրագրված կերպով սպանած այդ իրենց էթնիկ և կրոնական պատկանելության պատճառով։ Ժամանակ առաջնորդների միտումնավոր գանտես էին այդ և քթակուցվեր անարդարան տարբերության գողին տակ, որը կպահպանվեր մինչ օրս, բայց որում մենք կփախվեինք մեր նման հեռավոր երկրեն, խոնարհաբար բայց ամուր և եռանդով բարձրացնելով մեր ձայնը նման արդարությունների առջև, պաշտոնաբեր ճանաչելով հայն հադակներուն, նիստին ընթացքը հայտարարել Արաձե Արայան։ Քրիստիան Արայանը երևույթի մեջ հանդարտացած է նաև Արցախի մեջ տեղի ունեցած իրադարձություններով ընդգծելով այն ժամանակների մեջ, երբ այս ժողովուրդը կրկին գենթարկվի անարդար արձակման, երբ Արցախը գենթարկվի ներխուժման, իսկ անոր քաղաքացիները ստիպված կլան լքի լինես տունները, եւ դերությունները ու միջազգային գազմագերբությունները անտարբեր կնայեն կողմը, ես չեմ կարող պատանալ, որ չլի խորհրդանունը հետերոսություն եւ համակողմանի մոտեցում բարձրացնելու իր ցայնը ցեղասպանության առաջ, որոնց ենթարկված են հայերը։ 2007-05 հունիս Չիլի Սենատը հաստատեց Փանաձեմը, որու մեջ անհամաշխություն կհայտներ հայ ազգին դատապարտելով հայ ժողովրդի ցեղասպանությունը, եւ Չիլի կառավարություն խնդրեց հավատարի մնալ անոր, ինչը համաձայնեցված էր 1985-ի մագին կողմեն։ Բրյուսելի մեջ տեղ ունեցավ հարավիդեմ իրականացված ցեղասպանության զորի շատագի նվիրված միջոցառում, որը կազմակերպած է Բելգիո հայերու կոմիտեն։ Իքսելի Հենրի միշում հրապարակին մեջ տեղ ունեցած ոգեգոչման արարողության ախորթեցին Սուրբ Մարիամ Մագդալինայի եկեղեցին մեջ Սուրբ Նահատակներն ուղղված Փարեխոսության աղոթք և շատագի նարողությունը։ Հիշատակի միջոցառման ներկա են Բելգիո և Հայաստան Հայաստանի արտակարգելու հազորդ Թեսպանիեմին մեջ Հայաստանի մշտական ներկայացուցիչ Տիգրան Փալայան, ՆԱԴՕ-ին մեջ Հայաստանի դիվանագիտական առաքելության ներկայացուցիչը Բելգիացի բազմաթիվ փաստաթղթան քաղաքական քործիչներ, pedagogan եւ հասարակական գարուցներու ներկայացուցիչներ, թեսպաններ։ Միջոցառման ընթացքի Իքսելի քաղաքապետ Խրիստոս Ուրգեդիես նշեց, որ ամեն տարի կամ մի օր, որի շատակումը չի ճանաչնար ոչ COVID, ոչ անձրև, ոչ ալկարկուտ ու քամի, հայտարարել դեմ իրականացված ցեղասպանության զորեւնի շատակելու օրն է։ Մեր բարձն ամեն տարի գտնված այս հուշագոթողին մոտ եւ հիշիր, թե ինչ է դեղ ունեցած մեկ տար առաջ, քանի որ ամեն անգամ եւ մեր գամքին ուժը կբացակա, երբ մենք գթերանանք, մենք կսնուցենք ցավին գրգռության ռիսկին եւ կտեսնանք, որ պատմությունը կկրկնվի, ըսավ Ջուրգերիդիս։ Հունաստանի ազգային պաշտպանության նախարար Նիկոս Թենդյաս անդրադառնալով հայրենի միջազգանացված ցեղասպանության հայերի զոհերի շատագին նշված է պատմական ճշմարտության ճանաչումը անժեշտ է մարդկության թեմ հանցագործությունների գործունեության խուսափելուն համար։ Այսօր մասին ու նախարարը գրառում է գդարած X-ի միկրոբլոգը։ Այսօր մեր մտքերը Հունաստանի եւ ողջ աշխարհի հայերու հետ են, հարգելով անոնց ցեղասպանության զոհերի շատագը, գրած է նախարարը։ Շառլ Ազնավուրի 100-ամյակի նվիրված ցուցադրություն 22 մայիսին 22 հուլիս Երևանի մեջ կազմակերպելի աշխարհաչայի երկի ջուկինո թերասան Շառլ Ազնավուրի նվիրված ժամանակավոր ցուցադրությունը կներկայացնե շանսոնիեին ցանկին ու կորցունեության վերաբերող շուտ 250 հազվագյուտ ցուցանմուշներ, որոնք ներառեն հազվագյուտ լուսանգարներ, տարբեր երկրներում մեջ լույս տեսած պարբերականներ, հեշատագին թողարկումներ, ցայնապնակներ, ինչպես նաև Ազնավուրի մասնակցությամբ նկարահանված կինոնկարներու ազդագրերու եզակի նմուշներ։ Ցուցադրությունը կազմակերպ Վաճը Յուքոմ ընկերության գլխավոր դնորեն Ռալֆ Իրիկյանի եւ պատմական գիտությունների դոկտոր Հայկ Թեմոյանի համատեղ ճանկերով ստեղծված հավաքածուին հիման վրա, որպես հարգանքի դուրս մեծանուն հայի շատագին։ Ցուցադրությունը բաղկացած է 4 հիմնական բաժիններեն, որտեղ ներկայացվելու են եզակի միջոցով քիչ հայտնի 450 լուսանգար, տարբեր տաներին թողարկված մեդիա փոքր չափերով մոտ 100 ցայնապնակներ, ինչպես նաեւ շարունացնավորի մասնակցությամբ տարբեր տարիներում Ֆրանսիա մեջ եւ այլ երկրներում մեջ նկարահանվող ֆիլմերը փոխօրինակ ավելի քան 30 ազդակրեր։ Առանցին ցուցադրական նյութը կհանդիսանան 1900-2000-ական թվականներում շարունացնավորին բադգերով լույս տեսած դասնյակ բազմալեզու ամսակրերն ու պարբերական հրադարակությունները։ Ցածրության մեջ ներառվելու է նաև շարնազնավորին ցանկին ու կորցունեության նվիրված հուշաբեդարներ, նամականիշներ, գրծքանիշներ, փոստային փաթիկներ եւ այլ թողարկումներ։ Առանձին հետաքրքրություն կներգրավեն դաբեդարները շարնազնավորին ստորագրության փաթիկներն ու ցանաբնակները։ Հավաքածուին մաս կազմող ուրցանմուշներ ցածրվել նաև Գյումրիին մեջ նախաձեռնողները նպատակաթրված են ցածրության ավարտեն յետքող հավաքածուը վիրապերել Երևանի մեջ գործող շարնազնավորին թանգարանի մշտական ու ժամանակավոր ցածրություններ ու կազմակերպելուն համար։ Ցածրության պաշտոնական փացումը տեղ անալու Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտին մեջ սյուն թվական 22 մայիս 22-ին ժամը 16:00-ին ցածրությունը գործելու է մինչև 22 հուլիս։ Եվ վերջին հիշեցնեմ, որ Արևմտյան Հայաստանի կառավարություն գրավիրեց եզի մասնակցելու հայրենի իրականացված ցեղասպանության զորի ոգեգոչման արարողությանը, որը տեղ ունենալու 2024 թվական ապրիլ 27-ին ժամը 12:00-ին։ Միջոցառմանը ելույթով հանդես կգա Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմինակ Աբրահամյան, հրադարձ կապին համար կրնա 20 քառել 060 52 19 20։ Մուտքն ազատ է։
Այսօրվան համար այսքանը լրու ավարտին կունկնդրին երաշտական կատարում, մացեք, բարյավ։